ՀՀ քրեական օրենսգրքի 312-րդ հոդվածի համաձայն պաշտոնատար անձին կաշառք տալը, այսինքն պաշտոնատար անձին անձամբ կամ միջնորդի միջոցով նրա կամ այլ անձի համար դրամ, գույք, գույքի նկատմամբ իրավունք, արժեթղթեր կամ որևէ այլ առավելություն խոստանալը կամ առաջարկելը կամ տրամադրելը իր կամ իր ներկայացրած անձանց օգտին պաշտոնատար անձի կողմից իր լիազորությունների շրջանակում որևէ գործողություն կատարելու կամ չկատարելու կամ պաշտոնատար անձի կողմից իր պաշտոնական դիրքն օգտագործելով այդպիսի գործողություն կատարելուն կամ չկատարելուն, նպաստելու կամ ծառայության գծով հավանավորչության կամ թողտվության համար, պատժվում է տուգանքով նվազագույն աշխատավարձի 100-ապատիկից 200-ապատիկի չափով կամ կալանքով 1-ից 3 ամիս ժամկետով կամ ազատազրկմամբ առավելագույնը 3 տարի ժամկետով։ Եթե կաշառքը տրվել է խոշոր չափերով, ապա այն պատժվում է տուգանքով 200,000-ից 400,000 ՀՀ դրամ կամ 2-ից 5 տարի ժամկետով ազատազրկման։ Եթե կաշառքը տրվել առանձնապես խոշոր չափերով կամ կազմակերպված խմբի կողմից, ապա դրա համար նախատեսված է ազատազրկում 3-ից 7 տարի ժամկետով։ Սակայն, եթե տեղի ունեցել կաշառքի շորթում և կաշառք տված անձը նախքան դրա մասին իրավապահ մարմինների կողմից իմանալը ինքնական երրորդ ընթացքում հայտնում է դրա վերաբերյալ իրավապահ մարմիններին և աջակցում է հանցագործության բացահայտմանը, ապա այդ դեպքում նա ազատվում է քրեական պատասխանատվությունից։